Fortuna եթերում իր աշխատանքն է սկսում նոլորակ լրատվական ծառայությունը, բարեկեցես։ Եվ այսպես Լոռու մարզի 89 համայնքում այսօր ընթանալու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Վանաձոր, Ստեփանավան եւ Տաշիր քաղաքներում քաղաքապետ կընտրեն, մյուս բոլոր համայնքներում համայնքի ղեկավար եւ ավականի։ Նշեմ, որ օրեր առաջ Լոռու մարզում էր Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, վերջինս գնահատական է տվել քարոզարշավին։ Հարցազրույցը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Բոլոր քաղաքական ուժերը, որոնք մասնակցում էին ընտրապայքարին, ունեցան հնարավորություն իրենց ծրագրերը ներկայացնելու հանրությանը, ու ընդհանուր առմամբ դատելով թե հրապարակումներից, թե դիմում բողոքներից, պետք է փաստա դրանց բացակայությունից ըստելության, որովհետև ունեցել ենք միայն եզակի դեպքեր, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը շատ արագ ըստ անհրաժեշտության միշտ արձագանքել է ցանկացած խնդիրներին, և դատելով այդ ամենից կարելի է փաստել, որ ընտրապայքարը ընթացավ ընտրական օրենսգրքով ամրագրված նորմերի ու սկզբունքների սահմաններում։ Այս հատվածում անդրադառնանք համամասնական ընտրակարգով Վանաձորում անցկացվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, և այսպես Վանաձորում մասնակցում է ընտրություններին 8 կուսակցություն։ Ցանկում առաջին համարը Բարգավաճ Հայաստան քվյաթերթիկում ներողություն, առաջին համարը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Օհանյան Այծեմնիկը, երկրորդը Լուսավոր Հայաստան կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Մարուկյան Քրիստը, երրորդը Համախմբում կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Ղույումչյան Վահանը, չորրորդը Հայ ազգային կոնգրես կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Ոսկանյան Ռուբենը, հինգերորդը Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Նելսոն Մամուլյանը, վեցերորդը Հայաստանի հանրապետական կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Մամիկոն Ասլանյանը, յոթերորդը Հայկական վերածնունդ կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Փելեշյան Արկադին, և 8-րդը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, ցուցակը գլխավորում է Խաչատրյան Արամը։ Այժմ այն մասին, թե ինչպես պետք է վանաձորցիները կատարեն իրենց ընտրությունը։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, որպեսի ժողովրդի կամքը կատարվի, այսինքն անվավեր քվեաթերթիկների թիվը հնարավորինս պակասի, ես կխնդրեի մեկ անգամ ևս ցուցադրել նմուշը քվեաթերթիկի, սա քվեաթերթիկի նմուշն է, ինչպես տեսնում եք, գրած է կուսակցություններ և տվյալ կուսակցության երեքական, ուրեմն առաջի, երկրորդ, երրորդ համարի անուն, ազգանուն, հայրանունները։ Ուրեմն մեր քաղաքացիները նշում պետք է կատարեն դրանից հետո դրված բանդակի մեջ, որ կուսակցության և որ թեկնածուին ուզում են ձայն տալ, միայն բանդակի մեջ, եթե անունների դիմաց որևէ նշում եղավ, ավելորդ գրառում եղավ, այդ քվեաթերթիկը կհամարվի անվավեր և այդ մարդու ձայնը կգործի։ Մեկ անգամ ևս ուզում եմ ասել, կա գնացել է հակակարողջություն, որ ասեցի արգելվա չէ, ուրեմն կուսակցությանը ձայն տալով դուք ընտրում եք քաղաքի ղեկավար, առաջնորդվեք այդ սկզբունքով, դուք ոչ թե պատգամավոր եք ընտրում, որ ազգային ժողովում աշխատի, այլ դուք ընտրում եք ավականի, որի միջից պետք է ընտրվի համայնքի ղեկավարը հետագա 5 տարիների համար, և ձայնը տվեք այն կուսակցությանը, որ առաջի համարին դուք ցանկանում եք տեսնել համայնքի ղեկավար։ Եթե մեկից ավելի գրառումներ էլ եղավ, էլի անբավեր է դառնալու քվեաթերթիկը, և նշանը պետք է դրվի, այս անգլերեն վեր տարի նշանը, սա նորություն չէ, միշտ եղել է, ու ինչ նշան եթե դրվեց, էլի անբավեր է համարվելու։ Շատ բարի, շնորհակալություն, և եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ կարևոր բան դուրս մնաց, ինչ ունեք ավելացնելու։ Մեկ անգամ ևս կրկնում եմ, աշխատեք անվավեր քվեաթերթիկ չսարքել, այլ բան ես չունեմ ասելու։ Մենք ձեր բոլորի ձայնը, քվեաթերթիկների ձեր տված ձայնին տեր կկանգնենք, և եթե դուք իրոք ձայն եք տվել առանց խախտելու, իմացեք, որ ձեր ձայնը չի կորչի, կհաշվարկվի, ու որ դուք ցանկանում եք տեսնել քաղաքապետի թեկնածու յոխտին։
Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք դիմ ընտրություններին ընդառաջ ընտրական օրենսգրքի փոփոխություններին, լրագրողներին և հասարակության իրազեկելու և նրանց հարցերին պատասխանելու նպատակով Մամլո Ասուլիս էր հրավիրել 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը։ Հանդիպմանը ներկային նաև 4 կուսակցությունների ներկայացուցիչներ։ Տիգրան Պապանյանը նախընթերցում է կուսակցությունների կողմից առաջադրված ավական ու թեկնածուների ցանկը, ապա ներկայացնում քվեաթերթիկի նմուշը, բովանդակությունը, բացատրում ընտրելու կարգը։ Սահմանված 10-օրյա ժամկետի ընթացքում 3 թեկնածու ինքնաբացարկ է ներկայացրել, 3-ն էլ Հայազգային կոնգրեսից։ Կուսակցության ցուցակի 2-րդ համար Ստեփան Այվազյանի անունը քվեաթերթիկում չի լինի։ Մյուս 2 թեկնածուներն են Նիկոլայ Ամիրբեկյանն ու Աշոտ Ռամազյանը։ 8 կուսակցություններից ընդհանուր առմամբ ներկայացված է 327 թեկնածու, որից 50-ն անկուսակցական, 93-ը կին։ Անկուսակցական թեկնածուներ չեն առաջադրել հայկական վերածնունդ և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները։ Այլևս որևէ մեկը չի կարող հրաժարական կամ ներկայացնել ոչ կուսակցություն, ոչ անձ, կուսակցության ցանկից ներկայացված անձ։ Ինչ վերաբերում է ընտրության կարգին, Տիգրան Պապանյանը նշեց, որ բուն ընտրական գործընթացն ընթանալու է 2011 թվականի ընտրական օրենսգրքի դրույթների հիման վրա։ Նոր օրենսգրքի փոփոխությունը վերաբերում է միայն անձի փոխարեն կուսակցություն ընտրելուն։ Առաջի անգամ սանորություն է, ուրեմն անձ եկածվելու ոչ թե անձի ընտրություն, այլ կուսակցության ընտրություն, որի արդյունքում ձևավորվել է ավականին և ավականին ընտրելու է համայնքի ղեկավար։ Խոսակցություններ կային, որ այս մարդուն են ընտրելու, կոնկրետ մարդու մոտ են նշանը դնելու և այլը, նման բան չկա։ Ընտրություններից հետո հավաքված ձայների համապատասխան կտրվեն կուսակցությունների մանդատները, այնուհետև ձևավորված ավականին առաջին նիստում առաջնորդվելով տիմորենքով կընտրի քաղաքապետ։ Սա այն դեպքում, երբ որևէ կուսակցություն չունենա ձայների բացարձակ մեծամասնություն։ Նվազագույն 6% ձայներ հավաքելու դեպքում կուսակցություն ունենա ավականու 2 անդամ, 10%-ի դեպքում 3 և այսպես շարունակ։ Տիմորենսգրքով ավականին ավակ անդամ անցկացնի այդ նիստը և կորոշեն, ասում եմ, այն դեպքում, եթե բացարձակ մեծամասնություն, որ կուսակցություն ունեցավ, արդեն մեխանիկորեն նրանց առաջի համարը դառնում է համայնքի ղեկավար։ Ընտրված թեկնածուի հրաժարականի դեպքում 2-րդ համարը ավտոմատ կերպով չի ընտրվի, փոխարենը կանցկացվի ավականու հերթական փակ քվեարկություն։ Վանաձորում ընտրողների թիվը պարզ կլինի 2 շաբթի, ընտրությունները կիրականացնի թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Վանաձորում կգործի 58 տեղամաս, յուրաքանչյուր տեղամասում կարող է աշխատել ոչ թե թեկնածուի, այլ կուսակցության մեկական վստահված անձ։ Շրջի կարգող այս ընտրություններում չի լինի, հաշմանդամություն ունեցող անձանց ընտրության համար պայմաններ կապահովվեն։ Տիգրան Պապանյանը Մամլո Ասուլիսին իր հետ բերել էր նաև քվեաթերթիկի նմուշ։ Այսպիսով քվեաթերթիկի վրա այբենական կարգով դասավորված կլինեն կուսակցությունների անունները, դրանց զուգահեռ նշված կլինեն առաջին 3 թեկնածուների անունները, առաջին թեկնածուների անունը նշված կլինի մուգ հաստ տառերով։ Առաջի համարը բոլ տառատեսակով նշված է, որը բացարձակ մեծամասնություն հավաքելու դեպքում մեխանիկորեն դառնում է համայնքի ղեկավար։ Ընտրության վերաձև նշանը դնելու համար նախատեսված է 3-րդ աղյուսակի համապատասխան վանդակը։ Չի կարելի որևէ նշում անել այս կամ այն թեկնածուի անվան դիմաց կամ քվեաթերթիկի այլ մասում։ Հակառակ դեպքում քվեաթերթիկը կճանաչվի անվավեր։ Քվեաթերթիկները անվավեր չդարձնեն, եթե որևէ այլ նշում եղավ, ուրեմն այդ քվեաթերթիկը չի հաշվարկվի։ Ընտրություններին մասնակցելու համար ընտրական հանձնաժողովի նախագահը հորդորեց չներկայանալ կենսաչափական անձնագրերով, քանի որ ընտրողի անձնագրում կնիք է դրվելու։ Ընդունելի է նույնականացման քարտը, թույլատրելի անգամ ժամկետ անձնագիրը։ Հերմինե Յավրյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։ Եվ այսպես, ինչպես նշեցի, Լոռու մարզի 89 համայնքում այժմ ընթանում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Լոռու մարզի Վանաձոր, Ստեփանավան և Տաշիր քաղաքում քաղաքապետ են ընտրում, մնացած մյուս համայնքներում համայնքի ղեկավար և ավականի։ Մոլորակ, լրատվական ծառայությունը այսօր ողջ օրը աշխատելու է հատուկ ռեժիմով, 2:01 հաճախականությամբ ձեզ կներկայացնենք օրվա բոլոր կարևոր մանրամասները։ Այնպես որ մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ֆորտունա, մենք աշխատում ենք ձեզ համար։